Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Իհարկե, այս վերջում մոտեցա, դա խնդիր չէ, այդ Ներողություն եմ խնդրում, մենակ վարման կարգով հարցի համար տրվում է 1 րոպե, պատասխանի համար 2, քանի որ հետո գերատեսչությունները շատ են լինելու, աշխատում ենք սեղմել, էլի, պարոն Ղազարյան։ Գերատեսչության որ իրեն ուղղված հարց կա, հիմա ոնց անենք, բերենք, ասենք, այդ մի ոլորտի հարցը տանք ֆինանսների նախարարին։ Պարոն Ղազարյան, ռեգլամենտը այդպես է որոշված բոլորի համար։ Դե կարող եք ընդհանուր առմամբ հարց չտանք, ասենք, այտենց Պարոն Ղազարյան, հարց կարանք տանք, բոլոր ոլորտային Այդտեղ իհարկե վերջի մասին ես կանդրադառնամ։ Բոլոր ոլորտային նախարարները, մարզպետները, քաղաքապետը հարցս ինչ ես դեմ էլի, հասկացա։ Թույլ ենք տալի։ Բանը, գնումների մասին խոսվեց, գնումները մեկ աղբյուրից է իրականացվել։ Գնումների մասին օրենքով կա կարգ սահմանված, որտեղ հստակ ասում է գնումների պլանը թող հաստատվի եւ սահմանված կարգով գերատեսչությունները մրցույթներ հայտարարեն։ Բնականաբար նաև CPV կոդերը շատ համայնքներ կա, շատ տեղեր կա, ես տեսել եմ CPV կոդերը առանձնացրել են, որպեսզի գնման շեմը չանցնի եւ ուղիղ պայմանագրերով այդտեղ արդյոք կոռուպցիոն ռիսկներ չկա։ Ինչ է նշանակում գնումների մեծամասնություն իրականացվել է հրատապ կամ մեկ աղբյուր ուղիղ պայմանագիր կնքելով։ Ես այդպիսի կարգ ճիշտ ասած չգիտեմ, որտեղ գերատեսչությունները պարտավոր են լիազոր մարմնի հետ ի սկզբանե գնումների պլանը հաստատեն, որտեղ հստակ ապրանքի ձեռքբերման անունը գրեն, գումարի չափը գրեն եւ սահմանված կարգով ըստ գումարի մրցույթներ հայտարարեն։ Դուք ճիշտ եք, գնումների պլանը հաստատվում է եւ վերջի կարգավորումներով, որը 2 տարի առաջ ենք ուրեմն ներմուծել, նախարարություն կամ գերատեսչությունները իրենք են որոշում, մեկ անձից գնումների հետ կապված որոշումները կայացնում է գերատեսչության ղեկավարը եւ քանի որ բոլոր ղեկավարներն էլ այստեղ լինելու են, ես կառաջարկեմ, որպեսզի այդ հարցերը կապված մեկ անձից գնումների, կարծում եմ, որ օրենքի խախտումը այստեղ չկա, այստեղ հարցը պրակտիկայի դաշտում է, թե ինչի են որոշ դեպքերում գնումները մեկ անձից ավելի շատ լինում, մի ուրիշ դեպքում ավելի քիչ։ Ընդհանուր դիտարկումս նա է, որ օրինակ մենք նկատում ենք մեծ գնումներ իրականացնող մարմինները, օրինակ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը, որը մեծ կապիտալ ծախսեր է իրականացնում, գնումները հիմնականում, ասենք մեծամասամբ իրականացվում են մրցութային եղանակով։ Բայց այն փոքր մարմինները, ովքեր հիմնականում ձեռք են բերում կենցաղային պարագաներ եւ բնականոն իրանց գործունեության համար անհրաժեշտ պարագաներ, այդտեղ մեկ անձից գնումների քանակը տոկոսային հարաբերությամբ մի փոքր ավել է լինում։ Կարծում եմ այստեղ նաև արագության եւ բանի նկատառումներ կան, բայց էլի այդ հարցերը ամեն առանձին մասով գերատեսչության ղեկավարները կարծում եմ կպարզաբանեն, ես ամեն առանձին մասով չեմ կարող հիմա մեկնաբանություն տալ։ Խնդրեմ, պարոն Ղազարյան, եթե մտածում եք, ուզում եք արձագանքել, արձագանքեք։ Կարձագանքեմ։ Տեսեք, դուք ասում եք, որ փոքր ու մեծ գումարների դեպքում մրցույթ է, բա դուք լիազոր մարմին եք, դուք ֆինանս եք իջացնում, դրա հետևից չեք գնում, որ տեսնեք արդյոք այդ գումարները նպատակային են։ Դե դեպքում մրցույթ գաղափարը ընդհանուր առմամբ կարելի է գնումների մասին օրենքից հանել, ասել, որ հրատապ գնումն անհրաժեշտություն կա, միանգամից բերեք ուղիղ պայմանագիր կնքենք, բա գնումների մասին օրենքը կարգավորում, որ թափանցիկությունը, գնային առաջարկը, էֆեկտիվությունը, խնայողություններ արվի, ինչ է նշանակում, որ գերատեսչությունը նախկինում մտածված ինչի պլանավորում հունվար ամսին կամ դեկտեմբեր ամսին իր գնումների պլանը բյուջեի մեջ չի ներառում, գալիս է մի պահ ձևական մի թուղթ է հրատապ գնման կարգի դնում տակ եւ ասում է, գիտեք, սա անհրաժեշտ է, եթե չանեմ չի լինելու, նախօրոք պլանավորեիք։ Այդ դեպքում մրցույթը կարելի է ընդհանուր առմամբ գնումների հասկացողություն անել, թողել ուղիղ պայմանագիր, ձեր սրտի մարդու հետ պայմանագիր կնքեք, պրծեք։ Էս է կարգը, բա մենք օրենք ենք մշակել, գնումների մասին օրենք ենք բերել, որ թափանցիկությունը, մրցակցության դաշտ լինի, մարդիկ մտնեն մրցակցության մեջ, մրցույթի ժամանակ գնային առաջարկն իջացնեն, բանակցությունների փուլ մտնեն, բայց դրա նպատակն ու էֆեկտը հենց գնումների մասին օրենքը հետ է կարգավորում, որ կարողանան իրենց ֆինանսական միջոցները մրցույթի արդյունքում խնայեն։ Ինչ է նշանակում կենցաղային։ Կապ չունի, գումարի շեմ կա, կարող է լինի 1 միլիոն, կարող է լինի 2 միլիոն։ Այդ օրենքով կարգավորվող նորմա, չես կարող ասել կենցաղային նյութերի համար գնում չանեմ, հրատապ արագամաս առաքելների համար անեմ, այդ պատասխան չի, չեմ ընդունում այդ պատասխանը ես։ Պարոն Ղազարյան, որպես լիազոր մարմին, ով որ գնումների քաղաքականություն է իրականացնում, մենք մոնիտորինգի ենք ենթարկում ընդհանուր գնումների ստատիստիկան եւ ձեզ կարող եմ ասել, որ մրցույթային կարգով այն ձևով, ոնց որ հիմա Հայաստանում գնումներ են իրականացվում, երբեք այդպես չի եղել, այսինքն մենք ընդհուպ հասել ենք, որ մեկ անձից գնումները մոտեցել են 5%-ին ընդհանուր գնումների մեջ։ Եվ սա երբեք այսքան ցածր ցուցանիշ չենք ունեցել, եւ սա համահունչ է, ասենք, եվրոպական լավագույն պրակտիկային, այսինքն մի փոքր էլ եթե բարելավենք այս բանը, որի նպատակը ունենք առաջիկայում, եւ դրա համար բազմաթիվ օրենսդրական նախաձեռնություններով որոշ փոփոխություններ ենք իրականացնում գնումների մասին օրենքում, այս ցուցանիշը կարծում ենք էլ ավելի կբարձրանա, եւ ընդ որում ձեզ ասեմ, որ երբ որ մենք որոշում կայացրեցինք, որ մարմնի ղեկավարը ինքը կորոշի եւ իր պատասխանատվությամբ կլինի մեկ անձից գնումների որոշումը, մեկ անձից գնումները դրանից հետո կտրուկ նվազել են։ Այսինքն այս առումով մենք տեսնում ենք զգալի բարելավում գնումների ընթացակարգերի վրա, ուրեմն կիրառել ենք հավելյալ, ուրեմն մոնիտորինգի պրակտիկաներ, այդ թվում նաև հասարակական կազմակերպությունների կողմից, եւ կարծում ենք, որ սա դրական զարգացումներ են, եւ ձեր վրդովմունքը գուցե ինչ որ 1-2 դրվագում տեղին լինի, բայց կարծում եմ ընդհանուր առմամբ պետք է արձանագրենք, որ գնումների պրոցեսում մենք ունենք բավականին լավ փոփոխություններ։